Ինչ էր իմ առաջին տպավորությունը, երբ ես արդեն ներսն էի այս առցանց բիզնեսի սիստեմում և ծանոթվում էի մարդկանց հետ։ Հանդիպում եմ մարդկանց, ովքեր արդեն քանի տարի էր աշխատում էին, շատ լավ եկամուտների հասել էին, շատ բարձր մակարդակի էին, իրենց եկամուտների թվերը տեսնում էին և այն ինչ որ խոսում են իրա մասին և այնտեղ որ իրանք հասել են, իրանց թիմն էին տեսնում ու ասում էին՝ «Վաու, այս բիզնեսը իսկապես լավ եկամուտ ա տալիս»։ Իսկ իրա կողքին հանդիպում այն մարդկանց, ովքեր համարյա նոր էին սկսել և նշում էին իրանց առաջին հաջողությունը, մի աստիճան ավելի բարձր մակարդակի հաջողությունը և շատ հպարտորեն էին խոսում իրա մասին։ Եվ ես մտածում էի, էսի ինչպես են այս փոքր հաջողությունն էլ այսպես մեծ նշում, քանի որ մենակ մի աստիճան ա, երևի մարդ մի երկու-երեք շաբաթվանը կհասնի, հենց այդ աստիճանը կբարձրանա և ամեն ինչը առաջ կեթա։ Շատ թեթև էի մտածում իրա մասին, կարծում էի շատ հեշտ կելնի ամեն ինչը։ Չէի մտածում, որ մի գիշերվանը կհարուստանամ, բայց չէի սպասում, որ պատմությունը ուրիշ ձև լինի։ Ուրեմն պատմությունը այսպես էր։ Այս բիզնեսում ամեն մարդու հաջողության ժամանակը իրան յուրահատուկ ա։ Ամեն ինչը կապ ունի, թե ինչպես ա քո մտածելակերպը, ինչպես ա քո մոտեցումը, ինչ պատճառով սկսել ես, ինչքան ժամ ես տրամադրում և ինչքան լուրջ ես ընդունում այս բիզնեսը։ Ուրեմն, ինչքան լուրջ ընդունես բիզնեսը և աշխատես իրա համար, այնպես էլ պատասխան կստանաս բիզնեսից և եկամուտները կգան դեպի քեզ։ Ես Լորեթան եմ, ձեզ կուղեկցեմ սկսելու մի հետաքրքիր առցանց բիզնեսի պլատֆորմ։ Եթե ուզում եք ավելին իմանաք, սրտիկը սեղմեք և ինձ հետևեք հաջորդ վիդեոներ տեսնելու համար։